Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի համանախագահներ, հարգելի բարգավառներ, մինչ 25 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծին հրադառնալը ցանկանալի են գծել, որ անցած այս տարին դեռ չի ավարտվել, թերևս աննախադեպ տարի էր Եվրոմիություն Հայաստան գործընկերության օրակարգ առաջ մղելու տեսանկյունից կարող ենք բազմաթիվ ձեռքբերումներ նշել, սկսած հատուկ ոլորտներից, ինչպես է արդարադատությունը, ստորագրվեց, վավերացվեց Հայաստան Եվրոպոլ, Հայաստան Եվրոջաստ կառույցների հետ պայմանագրերը, երկու կարևոր որոշումներ ընդունվեցին հուլիսին, արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսությունը մեկնարկելու և եվրոպական խաղաղության գործիքի միջոցով Հայաստանին աջակցություն տրամադրելու վերաբերյալ, ավարտին ենք հասնում Հայաստան-Եվրամիություն նոր գործընկերության նոր օրակարգի նախագիծը, և այդ բոլոր քայլերը իհարկե կունենան իր ազդեցությունը 25 թվականին մեր նախատեսվող աշխատանքների առումով։ Արդեն իսկ սկսել ենք բանակցությունները արտոնագրերի ազատականացման շուրջ, այս օրերին 5-ից 6-ը Երևանում է գտնվել, Երևանում է պատվիրակությունը Եվրոմիության կողմից, որպիսի մշակենք համապատասխան բանակցությունների ծրագիրը։ Նոյեմբերի 18-ին կսկսվեն Եվրոպական խաղաղության գործիքի միջոցով դրամադրման աշխատանքները, շարունակվում է մեր առաջնային ոլորտում, անվտանգության ոլորտում համագործակցությունը, եմարակելությունը, որսնեության մասին է խոսքը, և ավարտին է հասվում Եվրամիության ընդհանուր անվտանգության և պաշտպանության քաղաքականության առաքելություններին Հայաստանի մասնակցելու հարցը, պայմանագիրը։ 25 թվականի ընթացքում նախատեսվում է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով նախատեսված բոլոր կանոնդրական մարմինների նիստերը, դա բարձրագույն մարմինն է, գործընկերության խորհուրդը, լուսելու մեկայանելու հավանաբար առաջ եռամսյակում, ապա Հայաստան-Եվրամիություն գործընկերության կոմիտեի նիստը նույնպես Բրյուսելում է, առևտրի հարցերով գործընկերության կոմիտեի նիստը Երևանում, և բոլոր համապատասխան ենթակոմիտեների նաև նիստերը Երևանում կամ Բրյուսելում։ Խորհրդանական գործընկերության կոմիտեի նիստը նույնպես կկայանա որոշված ժամկետներում։ Արդեն իսկ նշվեցին մի շարք ծրագրեր, կուզենայի նաև նշել Հայաստան-Եվրամիություն կոնտեքստում մի կարևոր ծրագիր, դիմակայություն և աջ ծրագիրը, որի շրջանակներում նախատեսում է Հայաստանին 270 միլիոն եվրոյի չափով աջակցություն տրամադրելը, 4 տարվա համար է ծրագիրը, և այժմ իր վերջնականացման փուլում է նախագիծը։ Նաև կնշեմ մի շարք ծրագրեր, EU for Business, EU for Youth, EU for Gender Equality, EU for Climate, EU for Digital, մի շարք ծրագրեր, որոնց ուղություններով նույնպես աշխատանքներ են նախատեսվում 25 թվականի ընթացքում։ Համապատասխան համագործակցությունը նաև շարունակվելու է արևելյան գործընկերության շրջանակներում։ Թերևս այսքան։ Շնորհակալություն, հարցեր կան, հարգելի գործընկերներ։